դու ի հարգանքը ձեզ, նայեք։ Սենց մի հատ հարց ունեմ, ասենք նույն ասենք ջունգլի Անդոն, որը նաև Անդրանիկ Քոչարյանն է, եւ մի խնդացեք, ես իրականությունն եմ ասում, նույն պահով ինքը հեգնանքով է, կխնդրեմ մի հատ չխոսակ, էլի ոչ մեկը, էլի խնդրում եմ։ Ուրեմն ջունգլի Անդոյին ասեմ իր հեգնանքը այն ծնողների հանդեպ, ում որ երկու ծնողի անուն ա տալի քծնից հանձնաժողովից վռոզի չեն մասնակցել, ասեմ ինչի։ Մեկ եղել ա մեր ընկերը, ում հետ ես մտել եմ մորգ, որ ինքը ճանաչի անճանաչելի իր երեխային, մի տղամարդն է եղել ա նա, ով որ ասենք եկել են գերիները, կանգնած ենք եղել, նույն գերին, նույն ծնողի դեմը արտահայտվել ա, կներես պապա ջան, կներես մամա ջան, իրան տարակ հացրել ա, որպիսի նորակոչիկը ողջ մնա։ Ինքը այն ձևի հեգնանքով ա խոսում այդ նույն ծնողների հանդեպ, ովքեր մտել են մեջ այդ հանձնաժողովը, տեսել են, որ ամեն ինչը ստի պղծի հիման վրա է։ Հիմի Անդրանիկ Քոչարյան, իմ հագի նասկիները քո ապրած կյանքով, խնդրեմ, ցույց տաք, ու ես ակցիա եմ անում, եթե ընդդիմություն կա, ես իմ նասկի տալիս եմ Անդրանիկ Քոչարյանին, որ ծնողը կողմ ա իմ հետ, որ իրա երեխեն ամենաբարձրագույնն ա, ոչ թե պղծեր երեխեքը, թող մե մստե, որ ծնողը կուզենա, թող բերի ստե նասկի դնի ու համոզվեն, որ ասենք մեր ապրած ու իրանց ապրածը տարբեր են, մեր հագի նասկիները ձեր ապրած կյանքից մաքուր ա։ Հետ հիշեք, մեր անցած ճանապարհը։ Ես անկեղծ եմ ասում։ Ով ուզում ա, թող հանի իր նասկին դնի, ի օգուտ իրանց լսումների ու պատասխանի։ Եթե դուք իրականություն ունեք ու կարաք ծնողների հետ հանրային հանդիպեք ու զրուցեք, հարց ու պատասխան։ Հովո ջան, անկեղծ եմ ասում, էդի պիտի տանեն տան իրանց։ Անկեղծ, եթե իրանք հանրությանը, քանի ծնող ենք ըստեղ, այդքան ծնողի ներկայությամբ թող գան, նույն լրատվամիջոցներին կանչեն, մենք իրանց հարց տանք, այդ նույն քննիչ հանձնաժողովին զեկույցը չենք անում, հրապարակենք գաղտնի, հա։ Մենք հիմնավորենք, որ դրանում գաղտնիություն չի բանարվում, չի պարունակվում։ Իմ ասածը սետ է։ Ես Գավի ջան, խնդրեմ դուք էլ բոյկոտեք, ձեր տղամարդիկ թող իրանց նասկիները հանեն դնեն, եթե միանում են մեր իրական պահանջին, թող հանեն մի նասկին դնեն իրանց այդ կողքը, որ ամեն անցնող այն մարդիկ, ովքեր կառավարություն, իրանք իշխան են իրանց տների մեջ, բայց մեր հանրապետությանը իրանք իշխան չեն կարանում, իրանք կառավարիչ են ու հանրություն, խնդրում եմ համրը, խուլը, համրն ու հանրությունը արեք զանազանենք։ Ուզում եմ մեր ազգի փակ ականջները, ոնց որ Աստվածաշնչում ասում է, ականջներ ունեք, չեք լսում, աչքեր ունեք, չեք տեսնում։ Խնդրում եմ, տեսեք, որովհետև ես չեմ ցանկանա, որ որևէ հայի դուռը էսի ծեծի։ Իսկ եթե դուք այսօր համր ելնեք, այ հանրություն չլնեք, այս ամեն ինչը ձեր դռները թակելու է ամեն ձևի։ Ինչի մեջ է գաղտնիությունը։ Ես մենակ չհասկացա ինչն է գաղտնի։ Գաղտնիությունը իրանց մեծամտության մեջ է։ Մեծամտության չի, իրանք ինչն է գաղտնի, ինչ են անում։ Եթե հարց ունեն, այդքան պարզ են, իրանք կարող են իրանց ձեր առանձնացված խոսան, թող գան, պարզ մեր հետ խոսան։ Կարաս թաշկինակ դնես, բայց պետք է քիթդ մաքրես։ Մաքրի կարաս թաշկինակ դնես։ Միացած է պահանջին, անսպասելի։ Բոլորը միացած։